Zlepujte své kaharucí, je tak štíčka. Վերջին շրջանում տարբեր հետազոտություններ, որոնք հրապարակվել են քաղաքագիտության ոլորտում, ցույց են տվել, որ գրանցվել է պոպուլիզմի զգալի աճ։ Եվ ընդհանուր առմամբ պոպուլիստական քաղաքական ուժերի թվականակի աճ է զգացվել, այդ հետազոտություններում ուրեմն հստակ արձանագրված է, որ պոպուլիստական դիսկուրսները ընդհանուր առմամբ զգալի տեղ են ուրեմն գրավում համաշխարհային մեդիա տիրույթում։ Ըստ Guardian-ի եւ Team Populism նախաձեռնության կողմից իրականացված վերջերս հրապարակված հետազոտության, այն երկրների քանակը, որոնք ղեկավարվում են առնվազն որոշ չափով պոպուլիստ առաջնորդների կողմից, 2004 թվականից սկսած մինչև վերջին տարիները ընկած ժամանակահատվածում կրկնապատկվել է։ Միջազգային տարբեր հարթակներից հաճախ խոսվում է այն մասին, որ պոպուլիզմի աճը ըստ էության շատ լուրջ վտանգ է ժողովրդավարության համար։ Նաև ասվում է, թե լավ, ինչով է այս ամենը պայմանավորված, որոնք են պոպուլիզմի այդ ալիքի դրդապատճառները և ինչ հետևանքներ կարող են ունենալ։ Սակայն ինչ է նշանակում պոպուլիզմ, շատ հաճախ այս թեման, չգիտես ինչու չի բարձացվում, ենթադրվում է, որ մարդիկ գիտեն, թե ինչ է սա նշանակում, և ի վիճակի են ադեկվատ կերպով ընկալել այն ինֆորմացիան, որը տրվում է ակադեմիական ոլորտի շրջանակներից կամ մեդիա տիրույթի կողմից եւ այլն, բայց պետք է ասեմ, որ իմ դիտարկումները ցույց են տվել, որ եւ ոչ միայն իմ դիտարկումները, որ պոպուլիզմի վերաբերյալ կան շատ տարբեր մոտեցումներ ու չկա հստակություն այս առումով, եւ նաեւ մի հետաքրքիր հանգամանք, որ առօրեական դիսկուրսում արկա ընկալումները խիստ տարբերվում են ակադեմիական շրջանակներում արկա ընկալումներից։ Եվ Հայաստանում հատկապես սա, այսպես վառ ընդգծված է այս տարբերությունը, եւ նաեւ Հայաստանի յուրահատկությունը մի գուցե ոչ միայն իհարկե Հայաստանի այն է, որ մեր մոտ նաեւ այդպես քաղաքական շրջանակներում էլ է կարծես թե ավելի շատ առօրեական այդ ընկալումները տարածված, քան ակադեմիական։ Եվ ես կփորձեմ նաև իմ այս զեկույցի միջոցով որոշակիորեն այս խնդիրը փորձել լուծել կամ գոնե նպաստել նրան, որպեսզի այս խնդիրը սկսվի լուծել, որովհետև կարծում եմ, որ սա շատ կարևոր է այդ սինխրոնիզացիան, այսինքն եթե մենք այսօր ձգտում ենք եւ շատ առումներով գտնվում ենք եվրոպական քաղաքակրթական տարածքում, ճիշտ է, որ մենք խոսենք մեկ ընդհանուր լեզվով։ Պետք է նշեմ, որ 2017 թվականին պոպուլիզմ բառը Քեմբրիջի բառարանի կողմից համարվել է տարվա բառ։ Եվ ինչ որտեղ, բայց նաեւ պետք է ասել, որ հետազոտողների շրջանում էլ տարածված տրենդ է, երբ որ սկսում են խոսել պոպուլիզմից, անպայման նշում են, թե ինչ բարդ հասկացություն է սա, ինչ ոչ հստակ հասկացություն է սա, տարընթերցումների տեղ տվող հասկացություն է եւ այլն, եւ նոր անցնում են առաջ, եւ շատ դեպքերում այդպես վերջում էլ դու լավ չես հասկանում, լավ, իսկ ինչ ասեց այս տեսաբանը, այս փորձագետը, հստակություն արդյոք մցրեց, թե ոչ, եւ հիմնականում իհարկե այդ հստակությունը չի մցվում։ Ինչ են Հայաստանում հիմնականում հասկանում պոպուլիզմի տակ, եւ ընդհանրապես առօրեական դիսկուրսում ամբողջ աշխարհը։ Ուրեմն հասկանում են հետեւյալը. անիրականանալի ժողովրդա հաճո կամ ամբոխահաճո չհիմնավորված խոստումներ տալու եւ կամ բարդ խնդիրներին պարզ էմոցիոնալ լուծումներ առաջարկելու քաղաքական վարկը կամ քաղաքականություն, սա է։ Ես այդ ձևակերպումը տվել եմ հետևելով մեր օրինակ դիսկուրսին, պոպուլիզմի մասին դիսկուրսին, ոչ թե պոպուլիստական, կարելի է այսպես ասել նաեւ։ Եվ պարզվել է, որ իմ մոտեցումը համընկնում է, օրինակ,
այսօր պոպուլիզմի ամենահեղինակավոր հետազոտողներից մեկի, Քաս Մուդի, ուրեմն մոտեցմանը։ Քաս Մուդը նշում է, որ եւ ես համաձայն եմ նրա հետ, որ այն ինչ որ հիմնականում կոչում են պոպուլիզմ, այսինքն այդ ձևակերպումը, այդ սահմանումը, որ ես տվեցի, որը առօրյական այդպես հա դիսկուրսում տարածված է, դա ավելի ճիշտ կլինի կոչել կամ դեմագոգիա, կամ որոշ դեպքերում օպորտունիզմ։ Հա, մի շատ այսպես հետաքրքիր բառ, և խորհրդային ժամանակահատվածում այն բավականին տարածված էր ակադեմիական շրջանակներում, վաղուց մոռացվել է, բայց կարծում եմ, որ իսկապես արդիական է և շատ ճիշտ կերպով արտահայտում է այն, ինչը որ մենք հասկանում ենք առօրյական, նորից եմ կրկնում, դիսկուրսում պոպուլիզմի տակ։ Հիմա տեսնենք, թե ինչպես են պոպուլիզմը հասկանում ակադեմիական շրջանակներում։ Շատ կարճ պատմական ուղղակի անդրադարձ, պոպուլիզմ հասկացությունը կարելի ասել լայն շրջանառության մեջ է մտցվել 19-րդ դարի վերջերից, կոնկրետ 1892 թվականին Միացյալ Նահանգներում հիմնադրվում է պոպուլիստական կուսակցությունը, Populist Party, այն հետաքրքիր կուսակցություններ եւ ըստ էության մարտահրավեր էր նետել երկու խոշոր հիմնական կուսակցություններին, եւ նույնիսկ շատերը ասում էին, որ միգուցե այդ կուսակցությունը ի վիճակի է լինելու ջարդել այդ երկուսակցական համակարգը, բայց չհաջողվեց այդ միսիան իրականացնել, եւ վերջի վերջո 96 թվականին դեմոկրատական կուսակցությունը կլանեց այդ պոպուլիստական կուսակցությանը։ Ինչ էր հրճակում այդ կուսակցությունը, հետաքրքիր է այստեղ այն, որ հիմնականում այսօրվա մեր բառապաշարով ձախակողմյան կամ ձախական գաղափարներ էր առաջ քաշում, ինչ որտեղ նաև որոշ առումներով ծայրահեղ ձախական, օրինակ հանդես էր գալիս ենթակառուցվածքների ազգայնացման օգտին կամ պրոգրեսիվ հարկման, էժան փողերի, ուղիղ ժողովրդավարության հնարավորինս շատ տարերի ներմուծման ու ընդհանուր առմամբ ինքը հակա Wall Street-ային այդպես ուղղվածություն ուներ։ Այնուամենայնիվ 23-րդ դարում պոպուլիզմը իր իմաստ բովանդակությամբ իհարկե որոշակի վերափոխումների է ենթարկվում։ Օրինակ արգենտինացի հետազոտող Էրնեստո Լակլաուն նշում էր, որ պոպուլիզմը դա քաղաքականի կառուցման ճանապարհ է, եւ ըստ էության մենք այստեղից հասկանում ենք, որ Լակլաուն կարծես թե բացասական երանգ չի տալիս այս հասկացությանը, այն ասում է, որ ժողովրդավարության բաղկացուցիչ մաս է այն, հնարավոր չէ առանց դրա, եւ վերջի վերջո ժողովուրդը իր կամքն է իրացնում եւ դրանով ձևակերպում է քաղաքականը, քաղաքական դաշտը եւ այլը։ Լակլաուի տեսությանը մոտ գաղափարները առաջ քաշել Մարգրետ Քոնովանը, որը համարում է, որ պոպուլիզմը ժողովրդավարության ստվերն է։ Այստեղ նույնպես, այսինքն էլի տեսնում ենք, որ բացասական իմաստ չկա։ Ըստ Քոնովանի սահմանման, ժամանակակից ժողովրդավարական հասարակություններում պոպուլիզմը լավագույն կերպով կարելի է բնութագրել որպես մի կողմից ժողովուրդ եւ մյուս կողմից հաստատված իշխանական կառուցվածք եւ գերիշխող գաղափարներ եւ արժեքներ, եւ որ այդ ժողովուրդը ընդդիմանում է հաստատված այդ խաղի կանոններին, հաստատված իշխանական համակարգին, արժեքներին եւ այլն, եւ նաեւ այստեղ կարեւոր է հետեւյալը նշել, որ պոպուլիստները ոչ միայն իշխանական խմբերին են մարտահրավեր նետում, այլ նաեւ եւ ոչ միայն վերնախավերի, այլ նաեւ արժեքային համակարգին, գերիշխող արժեքային համակարգին, նաեւ օրինակ մեդիայում եւ ակադեմիական ոլորտում կարծիք ձևավորողներին, եւ ինչ որտեղ դրանով տարբերվում են այլ հակաէլիտիստական բնույթ ունեցող քաղաքական ուժերից կամ շարժումներից։ Հարկ է նշել, որ պոպուլիզմի մասին նորագույն հետազոտություններում ես մի քանի հետազոտություններ եմ ուսումնասիրել, առանձնացրել եմ 5 հետազոտություն, եւ կարող եմ ասել, որ այդ բոլոր հետազոտություններում հենց այն սահմանումն է պոպուլիզմի, որը տարբերվում է, խիստ տարբերվում է առօրեական
կյանքում, առօրյական դիսկուրսում առկա սահմանումներից։ Խիստ տարբերվում է։ Ասեմ ավելին, այն տարերը, որոնք այդ առօրյական դիսկուրսում առկա են, որոնք վերաբերում են պոպուլիզմին, նույնիսկ որպես առանձին վերցրած տարեր չեն ներառված այդ հետազոտությունում։ Թեև շատ գիտնականներ ասում են, որ այդ տարերը առկա են, բայց նրանք չեն սահմանում պոպուլիզմը, նրանք չեն կարևորը պոպուլիզմի համար։ Մի քանի հետազոտություններ ասեմ, Եվրոպական լիբերալ ֆորումի հետազոտությունը 2014 թվականին, Թոնի Բլերի ինստիտուտն է 17 թվականի կատարված հետազոտությամբ, 2019 թվականին Եվրոպական տնտեսական և սոցիալական կոմիտեի հետազոտությունը և ամենաթարմ հետազոտությունը Guardian-ի և Team Populism-ի համատեղ ուրեմն նախաձեռնությունն է, շատ հետաքրքիր, բավականին ծավալուն հետազոտություն, մի շարք եվրոպական, կարելի ասել բոլոր, գրեթե բոլոր եվրոպական երկրներում չափել է պոպուլիզմի մակարդակը այդ հետազոտությունը և բավականին հետաքրքիր եզրահանգումների են եկել, ընդհանուր առմամբ այս բոլոր հետազոտությունները ինչ են ցույց տալիս, որ օրինակ հիմնականում պոպուլիստական կուսակցությունները, որոնք տարածվել են Եվրոպայում, ունեն աչակողմյան ուղղվածություն, սրա մասին մենք դեռ կխոսենք, և արևելյան Եվրոպայում գերիշխում են հենց աչակողմյան պոպուլիստական կուսակցությունները, հարավային Եվրոպայում ավելի շատ ձախակողմյան պոպուլիստական կուսակցությունները, և հիմա այստեղ հարց է առաջանում, թե ինչու ես այդ բաժանումը արեցի ու ինչու են ընդհանրապես մասնագետները այդ բաժանումը անում աչակողմյան պոպուլիստական կուսակցություններ և ձախակողմյան պոպուլիստական կուսակցություններ, բանն այն է, որ պոպուլիզմը նեղ գաղափարախոսություն է և այն չի կարող որպես առանձին գաղափարախոսություն հանդես գալ այնպես, ինչպես օրինակ սոցիալիզմը, սոցիալ-լիբերալիզմը, կոմունիզմը, կոնսերվատիզմը և այլը։ Այն ընդամենը որոշ չափով կարելի ասել հռետորաբանություն է, բայց ըստ վերջին հետազոտությունների այն ոչ միայն հռետորաբանություն է, այլ այնուամենայնիվ գաղափարախոսություն, նեղ գաղափարախոսություն, որովհետև ունի շատ հստակ բաղադրիչներ։ Հիմա խոսենք այդ հստակ բաղադրիչների մասին և նաև ասենք, թե ամենից շատ այդպես ընդունված սահմանումը, որը հանդիպում է ակադեմիական գրականությունում և համաշխարհային մեդիայում, որն է։ Ամենից շատ ուրեմն հնչում է ժամանակակից հետազոտող, հոլանդացի հետազոտող Cas Moody անունը և հենց նրա սահմանումն է ընկած տարատեսակ նորագույն հետազոտությունների մեծամասնության հիմքում։ Ինչ է ասում նա։ Նախ նշում է, որ պոպուլիզմը նեղ գաղափարախոսություն է, ինչպես ես սկզբից նշեցի, և ըստ այդ գաղափարախոսության հասարակությունը բաժանված է երկու, այստեղ կարևոր է, միատար և հակամարտող, անտագոնիստիկ խմբերի միջև մաքուր ժողովրդի մի կողմից և կոռումպացված էլիտայի մյուս կողմից։ Եվ ըստ այդ գաղափարախոսության քաղաքականությունը պետք է լինի համընդհանուր կամքի արտահայտում։ Այստեղ ինչն է նաև կարևոր, որ այդ համընդհանուր կամքը կարծես թե ինքը կոնստանտ է, ինքը չի փոխվում, ինքը միշտ կա, ինքը քաղաքականությունից առաջ է, ինքը ձևակերպված է և ըստ պոպուլիզմի, ըստ պոպուլիստների քաղաքական ուժերը, սոցիալական շարժումները, իրենք պետք է կարծես թե վերցնեն այդ քաղաքական կամքը, որը արդեն կա ձևակերպված և արտահայտեն ընդամենը սա, ուրիշ ոչ մի բան, ինչու է միատարությունը շեշտվում, որովհետև պոպուլիզմի համար շատ հստակ, շատ կարևոր է այն, որ այդ կոռումպացված էլիտան, իդեպ այդ էլիտա ասելով մենք չպետք է միայն հասկանանք քաղաքական իշխող այդ վերնախավը, այստեղ
միտեղ ես մի փոքրիկ մեջ բերում կանեմ հետո ու երևա թե նաև ինչ են հասկանում դրա տակ շատ շատեր արևմուտքում։ Նույնն էլ ժողովրդի հետ կապված, ժողովուրդը ըստ պոպուլիստների միատար է այն առումով, որ այդտեղ չկա պլյուրալիզմ, այդտեղ չկա բազմազանություն, չկա բազմակարծություն։ Շատ դեպքերում ասում են, չէ, որ այս ժողովուրդը որոշեց, ժողովուրդը իմաստուն է, ժողովուրդը ամեն ինչ գիտի, մենք պետք է հարցնենք ժողովրդին, ժողովուրդը միշտ ճիշտ է։ Այս սրա հիմքում սովորաբար ընկած այդ պոպուլիստական ընկալումը ժողովրդի, այդ միատարությունը, հա, դրան հակառակ պլյուրալիստական մոտեցումն այն է, որ ժողովրդի կամքը կամ համընդհանուր կամքը ինքը կոնստանտ չէ, ինքը փոփոխական է եւ մաթեմատիկական հասկացություն է, այսինքն այսօր այսքան մարդ է այդ մեծամասնությունը, վաղը այսքան, կազմը փոխվում է, հա, եւ այստեղ չկա որևէ բարոյականություն նաեւ այս դիսկուրսը տեղին չէ պլյուրալիստների համար, բայց պոպուլիստների համար շատ կարևոր է, որ այդ ժողովուրդը միշտ առաքինի է, այդ քաղաքական կամքը, այդ համընդհանուր կամքը ինքը բարոյականության հիման վրա է, ինքը չի կարող անբարոյական լինել։ Այ, ասում են պոպուլիստները, այդ փոքրամասնությունը, որը ըստ էության միշտ ժողովրդի կամքին դեմ է, այ ինքը անբարոյական է, ինքը վատն է, ինքը բացասական է։ Այդ բնորոշման վրա Կասմուդի մի շարք տեսաբաններ իրենց սահմանումներն են առաջ քաշել, օրինակ Ինգլհարտը եւ Նորիսը իրենք կենտրոնացել են աչ պոպուլիզմի վրա եւ նշել են, որ աչ պոպուլիզմին բնորոշ հատկանիշներն են հակա establishment-ությունը, ավտորիտարությունը եւ նեյթիվիզմը։ Օրինակ ձախ պոպուլիզմին այս վերջին երկուսը բնորոշ չեն սովորաբար, առաջինն է հակա establishment-ությունն է, եւ մենք կարող ենք ասել, որ փաստացի պոպուլիզմի հիմնական գաղափարը հենց հակա establishment-ությունն է, այսինքն ինքը դեմ է ինչ որ փոքրամասնության, որը ըստ իր կարծիքի չի թողնում, որպեսզի ժողովուրդը լավ ապրի, որպեսզի ժողովուրդը կարողանա արտահայտել այդ համընդհանուր կամքը։ Բայց աչ ու ձախ պոպուլիզմի մասին խոսելուց պետք է մի փոքրիկ վերապահում ամեն դեպքում անել։ Սովորաբար աչ ու ձախ պոպուլիզմը դա ծայրահեղ աչ պոպուլիզմ է կամ ծայրահեղ ձախ պոպուլիզմ է, եւ հազվադեպ է լինում, որ լինում է օրինակ կենտրոնամետ պոպուլիզմ, պայտի տեսություն գոյություն ունի, եւ ըստ այդ պայտի տեսության ծայրահեղ ձախը եւ ծայրահեղ աչը թեև կարծես թե շատ տարբեր են միմյանցից, տեսեք լրիվ տարբեր բևեռներում են գտնվում, բայց այդ ըստ պայտի տեսության այդ իրենց ծայրահեղ տարբեր լինելով նրանք այնուամենայնիվ մոտիկանում են միմյանց, եւ այնքան են մոտիկանում, որ շատ դեպքերում չես կարողանում հասկանալ, թե որն է դրանց տարբերությունը։ Մի քանի խոսք այն հիմնական խնդրի մասին, որը վերաբերում է պոպուլիզմի ուսումնասիրությանը, դա մեթոդաբանությունն է։ Վերջին հետազոտությունը Guardian-ի կողմից իրականացված, իմ կարծիքով ամենա հետաքրքիր, ամենա ընդգրկուն, ամենա ստույգ, իհարկե հարաբերական առումով ամենա ստույգ մեթոդաբանությունն է առաջ քաշում, այն նույնպես հենվում է Կասմուդի այդ սահմանման վրա, վերցվում է շաբլոնային տեքստեր, որոնք արդեն իսկ գնահատվել են ըստ պոպուլիզմի պարունակության աստիճանի, օրինակ վերցվում է մի տեքստ, որը մասնագետները գնահատել են, որը ընդհանրապես պոպուլիստական չէ, բացակայում է, ենթադրենք դնում են դրան 0 գնահատական, հետո վերցնում են մի տեքստ, որը մասամբ պոպուլիստական է կամ թույլ պոպուլիստական է, հետո վերցնում են տեքստ, որը հստակ պոպուլիստական է եւ շատ պոպուլիստական, հա, եւ ըստ այդ տեքստերի
հետազոտում են տարբեր քաղաքական գործիչների տարբեր ելույթները։ Եվ որոշակի հարցերի այնտեղ հիմնակ 6 հարցեր են, հա։ Այդ 6 հարցերի համապատասխան տալիս են գնահատականներ։ Եվ վերջում ընդհանուր 1 գնահատական, որով ասում են, հիմա սա որքանով է պոպուլիստական, որքանով ոչ այս տեքստը, եւ բնականաբար նաեւ այն գործիչը, որը արտաբերել է այդ տեքստը կամ տեքստերը։ Ու ես փորձել եմ որոշ չափով հիմնվելով հենց Detector AM վերլուծական նախագծի հրապարակումների վրա, որոշ չափով այդպես պատահական ուղղակի ինտրուդիամբ մի քանի խոսքեր, հա, մի քանի ելույթներ եմ հետազոտել, եւ փորձել եմ հենց այս մեթոդոլոգիայով շարժվել հասկանալու համար, թե Հայաստանում ինչպիսին է ընդհանուր առմամբ պոպուլիստական դիսկուրսը եւ այս կամ այն արտահայտությունը, որքանով կարող ենք մենք պոպուլիստական համարել այս կամ այն նախադասությունը, այս կամ այն ելույթի մասը, որքանով են համապատասխանում պոպուլիզմի այս չափանիշների։ Ասեմ նաև, որ հետազոտությունը այդպես շատ նախնական է, այն հիպոթեզներ կառուցելու համար է եւ ներկայացիչական չէ, հա, հասկանալի է, որ չի կարելի սա դիտարկել որպես արդեն իրականացված գիտական հետազոտություն։ Սա ավելի շատ գիտական հետազոտության համար լավ դաշտ կարող է նախապատրաստել հենց հիպոթեզներ առաջ քաշելու տեսակետից։ Ուրեմն առաջին կետը, ամեն ինչ ներկայացվում է, որը բնորոշում է, հա, պոպուլիզմը, ամեն ինչ ներկայացվում է որպես չարի ու բարի պայքար, ինչը ենթադրում է, որ չկա այս ամենի մեջտեղում որևէ բան, մոխրագույնի որևէ երանգ, եւ բնականաբար սա ենթադրում է թշնամական, կոշտ բառամթերք լեզվի օգտագործում։ Մի օրինակ, այստեղ հարց է առաջանում, թե ում ձեռք չի տալիս, որ մենք ունենանք ավելի կազմավորված եւ ավելի ուժեղ բանակ։ Ում ձեռք չի տալիս, նրանք բնականաբար պետք է լինեն հրահրողներ, ասել է նախկին քաղաքական ռեժիմի ներկայացուցիչներից մեկը։ Կոնտեքստը հետեւյալն է, որ խոսք է եղել այն մասին, որ այդ ազգ բանակ կոնցեպցիայի շրջանակներում որոշակի օրենսդրական նախաձեռնություն է առաջ քաշվել, եւ միգուցե այդ նախաձեռնությունն այդքան էլ ճիշտ նախաձեռնություն չէ, եւ միանգամից ի պատասխան դրան այսպիսի տեքստ է արտաբերվում, հա, եւ փաստացի այդ հենց հրահրողները այդ չարն է շատ հստակ, որի հետ որևէ բան պետք չի խոսել, որ եւ այստեղ երկխոսությունը բացառվում է ուղղակի, ու բնականաբար պետք է առաջ քաշել սեփական թեզը որպես միակ եւ բացարձակ ճշմարտություն, որպես բարու արտահայտում։ Հայաստանը նման քայլերով գնում է դեպի դիկտատուրա։ Սովետի ժամանակ էլ բոլորը Ստալինին ծափահարում էին, ընտրություններն էլ շատ բարձր մասնակցություն էր լինում, նույն Ադոլֆ Հիտլերի մոտ ավելի ուժեղ էйֆորիաներով գնում, իսկ ով է ասել, որ այդ մեծամասնության կարծիքը ճիշտ է։ Եթե այժմ գնաց ցրման, Հայաստանում վերջ է դրվում բազմակարծությունը, Հայաստանում գնալու է պետական մակարդակով Նիկոլա Պաշտամունք, վերջ։ Պարզ է, չէ՞, թե այս էйֆորիկ ֆոնի վրա ինչ է լինելու, ասել է մեկ այլ նախկին քաղաքական ռեժիմի ներկայացուցիչ, ելի հստակ սահմանելով, թե ովքեր են թշնամիները եւ որ այդ թշնամիները միանշանակ են, տանում է դեպի դիկտատուրա, եւ բնականաբար միայն իրենք են, որ կարող են փրկել Հայաստանը այդ դիկտատուրայի հաստատումից։ Ասեմ, որ բոլոր պոպուլիստական այդ չափորոշիչներին հակադրվում է պլյուրալիստական չափորոշիչները, որպեսզի մենք շատ լավ հասկանանք հետազոտություն իրականացնելիս, թե լավ, եթե այսպիսի հռետորաբանություն ենք մենք տեսնում եւ սահմանում ենք որպես պլյուրալիստական, դրան հակառակը ինչ տեսակի դիսկուրսը կարող է լինել։ Եվ օրինակ սրան հակառակն այն է, որ կա տեսակետների բազմազանություն, որ այսպես ճշմարտությունը բացարձակ չէ, որ կա միշտ երկխոսության հնարավորություն, եւ նաեւ այն, որ դիսկուրսը կենտրոնանում է ավելի կոնկրետ նեղ խնդիրների լուծման վրա։
Պոպուլիստական դիսկուրսը միշտ ընդհանուր է, միշտ շատ ընդհանուր գծերով է ամեն ինչ ներկայացվում, կոնկրետությունից զուրկ է եւ այդ էմոցիոնալ ֆոնը գերիշխում է։ Երկրորդ կետը, խնդիրը ներկայացվում է այնպես, որ տպավորություն ստեղծվի, որ այն գլոբալ հարց է, ազդում է բոլորի վրա, ժամանակային սահմանապակում չունի, որպես կանոն հղում է կատարվում պատմությանը, բարոյականության կարևորությունը շեշտելու համար, դրանք այդ գաղափարները կապվում են ինչ-որ պատմական, կրոնական, ազգային գործի հետ։ Եթե թույլ տանք, որ ամեն հաջորդ սերունդ վերանայի ու մակրագրի նախորդների պատմությունները, ապա մենք երբեք պատմություն չենք ունենա։ Կամ մենք չունենք պատմության կաղապարներ, մենք ունենք ազգային արժեքներ։ Անթույլատրելի է դրանցից հրաժարվելը, այսինքն կա կոնստանտ պատմությունից եկող միայն դրական ինչ-որ արժեքներ եւ մենք միշտ կարողն ենք եղել այդ արժեքներից։ Եվ անթույլատրելի է այդ արժեքները ինչ որ հարցականի տակ դնել, ասել, որ, չգիտեմ, պատմության ընթացքում եղել են տարբեր իրադարձություններ, ինչ որ իրադարձություններ կարող են գնահատել որպես դրական, ինչ որ իրադարձություններ կարող են բացասական գնահատել, ոչ, պոպուլիստական դիսկուրսը սա չի ընդունում։ Սրան հակառակ պոպուլյուրալիստական, հա, դիսկուրսը այն է, որ հարցի կարևորությունը միայն ու միայն ռացիոնալ փաստարկներով է բացատրվում, հա։ Երրորդ կետը, մեծամասնությունը կամ ժողովուրդը միշտ ռոմանտիզացվում է, ներկայացվում է որպես անփոփոխ առաքինի ժողովրդի կամք։ Օրինակ, էլի հայաստանյան դիսկուրսից մի օրինակ, ազգ բանակը դա այն հասարակությունն է, որը գործում է որպես մեկ միասնություն, դա այն ռեժիսորն է, որի ֆիլմում սպայի եւ զինվորի կերպարը ամենադրականն է։ Ամենամեծ պարադոքսը կայանում է նրանում, որ մենք չենք կարող ընտրել կամ չընտրել ազգ բանակի հայեցակարգը։ Մենք միայն կարող ենք որդեգրել այն հենց այսօր եւ նորովի տեսլականով, ինքնավստահ քայլերով մոտենանք այդ գաղափարի իրականացմանը։ Կամ այլ մեջբերում, հայը եւ քրիստոնյան հոմանիշներ են։ Այսինքն հասկանալի է, եթե քրիստոնյան դա բնականաբար լավ բան է, այս միանշանակ որևէ կերպ չի կարող ինչ-որ բացասական կոնոտացիա ունենալ, չէ՞։ Իսկ բոլոր հայերը բնականաբար միշտ, ուրեմն, միայն ու միայն դրական հատկանիշներ ունեն եւ ամբողջ ժողովուրդը ամփոփող նույն կերպ միշտ դրական է եւ իրենք այն մարդիկ, որոնք այդպիսի հռետորաբանություն են որդեգրում, այդ ժողովրդի, այդ դրականի, այդ բարու կամքի արտահայտողներն են։ Մեկ այլ մեջբերում, այլ քաղաքական ուժի ներկայացուցիչի կողմից, անունները ստեղ ուղակի չեմ տալիս, դա էական չէ այս պարագայում, կախված է ժողովրդից, որտեղն է լինի, ես ուզում եմ, որ օգտակար լինեմ, ժողովուրդը կվստահի, ձայն կտա, չկա մի բան, որ ժողովրդին ասած լինեմ ու արած չլինեմ, որը լավ լինի, որը ժողովուրդը կուզի, դա էլ կանեմ, ժողովուրդը չուզի, կարամ քաղաքականությամբ չզբաղվեմ։ Այսինքն, անընդհատ դիտարկվում է ժողովուրդը որպես մեկ միասնություն, ամփոփող, միատար, միշտ դրական, միշտ ճիշտ, եւ ինքը ընդամենը այդ ժողովրդի կամքի արտահայտողն է։ Հանրապետության հրապարակը հրճակվում է որպես ժողովրդական իշխանության բարձրագույն մարմին։ Սա նշանակում է, որ մենք Հայաստանի քաղաքական կյանքի, տնտեսական կյանքի կարևորագույն որոշումները կայացնելիս պիտի ժողովրդով հավաքվենք այս հրապարակում եւ կառավարությանը լիազորենք իրականացնել այս կամ այն գործողությունը, կամ կառավարության արգելենք իրականացնել այս կամ այն գործողությունը։ Այսինքն, այստեղ նույնպես ժողովուրդը ըստ էության դիտարկվում է որպես մեկ ամբողջություն, եւ ժողովուրդը միշտ ճիշտ է, եւ բնականաբար ժողովրդին կարելի է փաստորեն միտեղ անընդհատ տեսնել, եւ ժողովրդի ձայնը անմիջապես կարելի է լսել ըստ այս դրամաբանության։ Ըստ պոպուլիստական դիսկուրսի, այդ չար փոքրամասնությունը միշտ ծառայեցնում է բացառապես իր շահերին եւ անհրաժեշտ է կտրուկ գործողություններ ձեռնարկել այդ համակարգի դեմ, որպեսզի ժողովրդին ազատենք այդ փոքրամասնության
կապանքներից, ստրկությունից եւ այլն։ Ամերիկյան պահպանողական պոպուլիստները ասում են հետեւյալը, որ իրենք դեմ են կամ իրենց այդ ազատ ներողություն համընդհանուր ամերիկյան ժողովրդի կամքի արտահայտմանը, ազատ արտահայտմանը միշտ խանգարում են լատե խմող, սուշի ուտող, վոլվո վարող, Նյու Յորք Թայմս կարդացող, Հոլիվուդ սիրող լիբերալ էլիտան։ Եվ մեր օրինակը, որ ես ուզում էի նշել, չպետք է փողով խիղճն ու հոգին վաճառել, դրանց պետք է հասարակությունից հեռու պահել, այլ ոչ թե այդ գալուբոյները պետք է գան ամբիոնի մոտ։ Ասենք, շատ ճիշտ ենք անում, հերիք է այդ սուտ դեմոկրատական բաներով խառնեք երկիրն իրար։ Ես բռնության կողմնակից չեմ, բայց կողմնակից եմ այդպիսի այլասերվասներին վտարելու, ուղարկեք Հոլանդիա։ Բայց նաև այս արտահայտությունների հեղինակը մեկ այլտեղ ասել է, որ ճիշտ կլինի, որ հրապարակում վառել նաև նմաններին, եւ պոպուլիզմի հետազոտողները հաճախ նաև նշում են, որ պոպուլիստական դիսկուրսում այդ շատ կոշտ եւ բռնության տարեր պարունակող նաև քաղաքականությունը բնորոշ է։ Թեև պետք է նշել, որ դա հիմնականում աջ ծայրահեղ պոպուլիստական դիսկուրսին է բնորոշ, այն էլ ոչ միշտ, հա, բայց հանդիպում է նաև, եւ խնդրեմ, տեսնում ենք, որ Հայաստանում նույնպես արկա է նույնիսկ այդ ծայրահեղ պոպուլիստական աջ ծայրահեղական դիսկուրսը։ Եվ վերջում ուղղակի հիշեցնելով հիմնական գաղափարը, այն, որ ավելի ճիշտ է այն, ինչ որ մենք սովորաբար առօրյական կենցաղային դիսկուրսում կոչում ենք պոպուլիզմ, անվանել կամ դեմագոգիա կամ օպորտունիզմ, որովհետև այնուամենայնիվ պոպուլիզմը ըստ ակադեմիական շրջանակներում տարածված սահմանման այլ բան է, եւ դրա մասին արդեն ուրեմն խոսեցինք, եւ դա նաեւ կարծում եմ կարեւոր է այն առումով, որ մենք այսօր ձգտում ենք մեր ժողովրդավարական փոփոխությունները, բարեփոխումները ավելի խորացնել, ավելի ինտեգրվել ընդհանուր առմամբ քաղաքակիրթ աշխարհի հետ, եւ այս առումով այդ միասնական լեզուն շատ ու շատ կարեւոր է։ Իդեպ մի բան էլ ասեմ որպես վերջաբան, եթե դուք նայեք Վիկիպեդիան եւ փնտրեք պոպուլիզմ բառը, ուրեմն անգլերեն լեզվով պոպուլիզմը բավականին շատ այսպես լավ կերպով ներկայացված է, բայց ռուսերեն լեզվով, երբ որ դուք պոպուլիզմն եք փնտրում, տալիս է հենց այն սահմանումը պոպուլիզմի, ինչը որ ես նշեցի, որ տարածված է առօրյական կենցաղային, ուրեմն, դիսկուրսում։ Այնտեղ չկա ակադեմիական սահմանումը։ Սա շատ հետաքրքիր է, եւ այնուամենայնիվ, այսինքն, խոսում է քաղաքակրթական տարբեր տարածքների մասին։ Եթե մենք ուզում ենք մնալ այն քաղաքակրթական տարածքը, որը ներկայացնում է կոնկրետ այս դեպքում ռուսական Վիկիպեդիան, այլ բան։ Եթե ուզում ենք լինել անգլերեն Վիկիպեդիայի քաղաքակրթական տարածքում, պայմանական իհարկե բան եմ ասում, իհարկե ճիշտ կլինի, որպեսզի մենք շտկումներ անենք, եւ այսուհետ այդ բոլոր երևույթները կոչենք կամ դեմագոգիա կամ օպորտունիզմ, այլ ոչ թե պոպուլիզմ, եւ պոպուլիզմը օգտագործենք իր ամենաճիշտ, իմ կարծիքով ամենաճիշտ կամ ամենից շատ տարածված սահմանման համաձայն։ Այսքանը, շնորհակալություն։